masseri es dugher in enkan ushadrutyun chen dartsum de es asek tahrusatesutyam tesnumek de khnimen karavorutyam et աշխատողները քնում են, գյուղացունը զրույց են անում, հրցնում են։ Որտեղ են գնում։ Այդ Արատյան դաշտի գյուղերը այնտեղ։ Բայց այդտեղ չեն գնում։ Հերավոր գյուղերը, այսինքն անուշադրության են մատնված։ Ասեք թե այնքան քիչի մեկ էս եղանակային պայմաններում որի βέρքը ոչ չանում։ Ոչ կար գտնի եկեմ, ոչ մնակեմ չի հրցնի, բայ այ գյուղացի ինչքան ստուժ, բայ ինչքան ծախսես դրա, բայ այդ ծախսը շաղան այլա, ինչա՞վ էս փակելու։ Դե էցի։ Ասենք թե մշակ մեկ առաջ քիչ միջ եկամուտ եք ստանում հազի մեզ։ Դաժե կարտոշկա եք առնում, գյուղացին կարտոշկա կառնում։ Բայց մեկ առնում եք, որովհետև մշակում եք նորմալ դեր չեք ստանում։ Աշխատում եք, չեք բողոքում։ Էսաց 100 տոննա քես աշխատում են գիշեր ցերի։ Մարդ չկա մեր գյուղում որ չաշխատի։ Շատ են գնում արտագնա աշխատանքի խոպան։ Ես էլ տղաս եմ ասում, քինում եմ, ես էլ չեմ ուզում։ Ասեմ մի քին է ասենք, մնաստե, ասում ասեմ հիշ կա, ջահի տղա եմ, կամ ասում մամա 1000 դրամ տու, քինում եմ ընկերոջս տուն ջանովն այս։ Արտագնա շատ են քին, քինում են դե փսակում, դե խոխերք են ծնվում, ընդեղ ժողովրդին ուրախացնում են այդ խոխերքը, ուրիշի երկիրը շենացնում է մեր գյուղում, նա մի քիչ մանկապարտեզ ունեք։ Դպրոցը օրորի աշակերտնի պակասում։ Ասեք թե եթե ժողովրդին պատար թեր տանելի, մի քիչ չեմ ակալի, մի քիչ դրությունն ի մտել։ Գյուղացին սիրում աշխատել։ Այն որ բանը սովետին ծրվեց, այն վախտը հեկտարներ ավ այգինի է մշակում, լա հեկտարներ ավ արտեր է մշակում, լա։ Հիմա եթե քեզ հանդը, մեր հանդը։ Համարյա մեծամասնությունը հենա անմշակ։ Որտեղ ու եկամ չի ստանում, ի՞նչ անի գյուղացին, ուշ չունի որ հողիցի։ Հողանջարի խնդիրը ունենք, հիմա էլ ունենք այդ խնդիրը, ունենք ընդհանրապես ոչ ցանցավորում, ոչ էլ ջուր։ Դիմելակ ու ինչ են ասում, ինչու խնդիրը միջև մա չի լուծվում։ Ինքը մեծ պրոյեկտ է, նախաշեմված, որը բազմա 330 միլիոն դրամ, դա էլ կարծում եմ մեծ ծախսով միանգամից տենց մեկ կամ երկու դիմելով կամ շատ կարճ ժամանակահատված մեկ հարց չի կարող։ Իսկ ոնց է, ոնց են որոշման ջուրը, ոնց է, որտեղից են բերում, ոնց են ջրում։ Հիմնական խմելու ջրով որոշ մարդիկ կարողանում են որպես ներառում կամ եթե վճարման են օգտագործել, որոշման ջուր չի հասնում կոնկրետ գյուղ։ Եվ տնամերձները չեն որոշում։ Բանալին է, որ դա թունելով խորշից Պատերի կասկադով աշխատում է, թունելախորշից բացում են սեզոնային ուղղությունը։ Ուրեմն, վերաբաշ նաև ճանապարհն է, որ կենտրոնական ճանապարհից յուղացնելը նախկին խնդիր էր բոլոր կոսորակներին, այսօր այդ խնդիրը չունենք, մեր համար մենք ուզելներում են մեզ համարում, դու աշխատատել էր տարեստարի ավելանում իրանց մոտ հենց կոնկրետ ճոպանովում, ուղղակի իրանք ունեն աշխատող ընդունելու ֆիստիվ հատուկ չափանիշներ, որ ոչ բոլորը կարողան են մարդկությունների մասնակցելով միանգամից ընդունել իրանց աշխատողի մոտ։ Գյուղացուներ աշխատում։ Չորս հոգի կոնկրետ ճեպանում աշխատում, Տաթևատում ռեստորանավորում ենք 5 հոգելը տեղն աշխատում, դե բնականաբար ճոպանովում հաստով անտարներ ունենք Հանրանասանդի կետը, այնտեղ բոլորը մի հանձով սինական աշխատում, սպասարկող անձնակազմում։ Իսկ ընդհանուր նաև Վերեցյան Արմուղ, որ հիմա մեր մոտ յուղմանթերքի արտադրման իրացման հետ կապված, արտադրում են և իրացման հետ կապված խնդիր չի լինում, ուղղակի փոքր ծավալների են արտադրում։ Լինի դա բանջարաբոստանային կուլտուրաներ, թե հատապտու, թե ասենք, պատնամթեր, շատ լավ նորմալ բաներով կարողանում են իրացնել։ Իրացումը տեղում բնականաբար, որտեղ շատ մեծ ծավալների չկան։ Հիմա ձեզ համար գյուղում գլխավոր խնդիրը ո՞րն է, որ դուք առաջնային եք համարում, պետք է լուծվի։ Դե բնականաբար առաջնահերթ բոլորին աշխատատեղ ունենալու հարցն է, աշխատատեղ ապահովելը, բայց որը որ մի քիչ անհրաժեշտ թեմա է, ուստի ու պետք է անդրադառնանք արդեն գյուղի մինիմալ ենթակառուցվածքների զարգացմանը, գաշ չունենք սոցիալական ասեղ խնդիրենքը, որով հանջուրդ է չունենք, ընդեղ
շատ կուզենայի մեր փողոցները կապիտալ բարձրացած լինեին։ Ուհ։ Ինչ սովորականներով։ Մենք շատ տես խնդիրներ ունենք, որոնք կարելի է լուծել, եւ նաեւ կարելի է փոխանցել, որ ես առաջ քանի քանի տարիների ընթացքում այդ ամենը իրականացնելու համար։ Մանեսո, ինչ գործ ես ման գալիս։ Դե ես եմ։ Տեսնակ էլի մին գործ կճարեք։ Չես գնում Ռուսաստան աշխատել։ Չէ, նեղեմ եղել եկել։ Բայց ինչ ես եկել։ Դե գործ չկար եկի։ Հիմա այնտեղ էլ լավ առանց գործի թե ստո։ Դե նեղ հիմա գործ չկա։ Պատենտը դժվար են հանում բանը։ Ոչ ծավ ցուցակում չես։ Չա։ Գյուղի ջայլերը արդեն խուսափում են գնան, հա Ռուսաստան։ Դե նեղ այնքան գործ չկա դրա համար էլ։ Մեր հաճուկ կատարում ենք։ Չի խառնում, ոչ էլ վաճառում։ Ինչի օղի է։ Խաղողի օղ։ Այդ պատրաստման պրոցեսը մի քիչ կպատմենք։ Դե պատրաստման են ու ջուրը միացնում ենք։ Գազով առում եք ես թակացնում է իր աստիճանակյանը հողին, հետ է հողին է գալիս։ Գործ կա ինչ են անում արդիկ, պատմեք էլ աստիճանակյան։ Չարչարում եմ, ոչ իմա հողամասով անասունով, բա ինչ անեք դի, ուրիշ բան կա։ Սեզոնին գնում են գալիս։ Իսկ կար ես տարի, որ Ռուսաստանը փաստացրել էր չկարողացան գնային, կանը տարի։ Չէ, լրիվ է գնով գնացել։ Ծխամացյանի համայնքում Ծխամացյանով ընտանիքների տնտեսությունների թիվը 1743-ն է, որոնցից 140-ը այսօր Սարսափի բացակայում է համայնքից և Արաբերջից դուրս են գնում հիմնական մասը։ Սեզոնային թե հիմնական։ Հիմնականը դուրս դրսում են, իսկ սեզոնային տենց տարվա ընթացքում 100-120 հոգի գնում գալիս են սեզոնի ժամանակ աշխատանքի։ Շատ են գյուղից գնում։ Հա, ջահենին համայրը շատ են են Ռուսաստան, քացան Ռուսաստան։ Չեն գալիս։ Չեն գալիս։ Անգործ, մի գործարանինի գոնել է, հետ է գործարանա քանդված, քինմա գործատեղ չկա վեր։ Ջահել ջուել է նմոտ են գործանեն։ Ինչ անեն, օգտատա։ Ռուսաստան են հիմնականում։ Հա, Ռուսաստան են, մի ջահել չկա, հեն են պտտկերինը ստարտես, մի չես վեր, հեն են պտտկերինը կայնած, անգործ։ Կուտուրված քինն են, բեն չկա։ Լապեն չկա։ Ինչ գործարան է։ Դե ամեն ինչ, իրա քոշիկի տապուսի գալու է։ Իմ ալլադը կոտրումա սնի բնաց քինիմա։ Հող ունեք։ Մենք հող ունենք, բայց դե հող ունենք մշակում է տաչեք։